Վ տարի տարբեր լեզուներով տարբերակներն են։ Վիկիպեդիայի տարբերանշանին Մեսրոպյան Վ-ը նշանակում է, որ օնլայն բազմալեզու հանրագիտարանի հայրեն բաժինն ամեն ինչ անում է համաշխարհային այս շարժումից ետ չմնալու համար։ Համաշխարհային թվային հանրագիտարանում հայկական էջ նորորի ակտիվանում է։ Վիկի ճամբարից Կարինեն ուշիուշով հետևում է համաշխարհային գիտական առցանց արշավին և աշխատում, որքան հնարավոր է ավելացնել հայերեն հոդվածների թիվը։ Հիմա նա Հարի Փոթերի գրքերից մեկի մասին է գրում։ Օրինակ տեսնում եմ անգլերենում կամ ռուսերենում շատ լայնածավալ տեղեկատվություն կա, իսկ հայերենում չկա։ Աշխատում եմ այդ հոդվածները թարգմանել և գրել։ Վիրտուալ տարածքը հայերենով ներբեռնելու նախագծերն իրականացնող Վիկիմեդիա Հայաստանն արդեն ունի իր մշտական հասցեն, որի բացմանը ներկա էր նաև Հանրապետության նախագահը։ Հայկական Վիկիի նպատակն է խթանել Վիկի նախագծերի տարածումը և զարգացումը Հայաստանում։ Ծրագրերը միտված են հարստացնելու ընդհանուր գիտելիքների ամենածավալուն ինտերնետային ռեսուրսի հայրեն բաժինը։ Մոտ 40 000 գրանցված խմբագիրներ կան, բայց ամսվա կտրվածքով 600 ամեն ամիս, ասենք 600-ը ակտիվ գործ են անում։ Մեկ անգամ եւս մեր լրագրողներին ասել, որ դուք շատ անելիք ունեք, բոլոր երկրներում ամենաշատ խմբագրում են լրագրողները։ Նախագիծը կյանքի է կոչվել ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամի աջակցությամբ։ Վիկիի գլխավոր նախագծերից են նաև Վիկի ճամբարներն ու Վիկի ակումբները։ Հայկական Վիկիպեդիայի ակտիվիստները ոգևորված են հատկապես մեկ հայ մեկ հոդված նախագծի համաշխարհային արձագանքից։ Արդյունքն էլ արդեն իր հերթին հանդիսացավ 100 հազարավոր հայերեն հոդվածների ավելացումը և հայերեն Վիկիպեդիայի մի քանի հորիզոնական բարձրացումը համաշխարհային Վիկիպեդիայի հարթությունում։ Վիկիմեդիա Հայաստան կազմակերպության գրասենյակի բացման արարողության շրջանակում մասնակիցները դիտեցին նաև ինտելեկտուալ ռենեսանս հիմնադրամի և Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական հասարակական կազմակերպության համագործակցության արդյունքները ներկայացնող տեսանյութ։ Այս օրերին Հայաստանում է նաև Վիկիմեդիա հիմնադրամի համաշխարհային խորհրդի նախագահը Ian Bardevride, վստահ է Վիկիմեդիա Հայաստանի հաջողության հարցում։ I just told the president also that Ես այս մասին նաև Հայաստանի նախագահին ասացի։ Ճիշտ է, հայկական Վիկիմեդիան դեռևս շատ ճանապարհ ունի անցնելու, բայց ուրախությամբ պետք է փաստել, որ այլ լեզուներով Վիկիմեդիաներն էլ ձեզնից շատ բան ունեն սովորելու։ Ինձ դուր եկան օրինակ Վիկի ճամբարներն ու ակումբները։ Վիկիմեդիայում կարող է հոդված գրելով ցանկանա, հետո կարող է նաև խմբագրել ու հավելումներ անել։ Յուրաքանչյուր Վիկի խմբագիր կարող է նաև վերահսկել, որպեսզի ինտերնետային շտեմարանում ապա տեղեկատվություն չհայտնվի։ Հիմա վիրտուալ դաշտում հայապահպան և հայոց լեզվի պահպանման գործոնը, որը որ ամենակարևորն է, կիրառման որևիցե տիրույթ չունի։ Եվ ավելացնելով հոդվածների քանակությունը կարողանում ենք ստեղծել մի հնարավորություն բոլոր և ներկա և պոտենցիալ սպառողների համար այդ կոնտենտի, որպեսզի կարողանան այդ կոնտենտին ծանոթանալ հայոց լեզվով։ Հայերենով հոդվածների թիվն այս պահին 170 000 է։ Ամենաշատ հոդվածներն անգլերենով են, մոտ 5 միլիոն։ Հաջորդում են գերմաներենը, ֆրանսերենը, ռուսերենը։ Փորձում ենք մարդկանց ուղղորդել, ցույց տալ ինչ-որ աղյուսակներ։ Օրինակ, փորձում ենք այնպես ծրագրեր անել, որոնց ընթացքում մարդիկ գրում են երկրների մասին, գետերի մասին, տարբեր աշխարհագրական եզերի, քաղաքների մասին։ Այսինքն վերցնում ենք մի հատ երկիր, բոլոր ցուցակները դնում ենք ինչ քաղաքներ կան, ակտիվներն ենք նշում, որտեղից կարելի է օգտվել։ Արդեն խմբագրողի համար դա գործը հեշտացնում է։ Վիկին գոյություն ունի 288 լեզվով։ Ամեն ամիս այս կայքն ունենում է միլիոնավոր այցելուներ։ Ուստի հայկական Վիկիի զարգացման նոր փուլն այստեղ կարևորում են այնքան, որքան 500 տարի առաջ հայրեն տպագրության մեկնարկը։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք։